Հոնիսխի էպոտնի սրձիան ասեպտա օջախս, ալի ուրիատ սեպիս գուարս, իս մրավածովանի պոտլովանի խիրա, իմիս միտեի տրումը սախյովաստան գուակսակ մեդա, ռոգոր նիադագով կլիմատ որ պիրովեպշի իզրտեպա, իգի սվադասխա սիմալիսա, կարգադ մողլիլի շեսապերզի նիադագով կլիմատ որ պիրովեպշի, սրուլիատ գանվիտարեպուլի, թորմետի մետրի սիմաղլեմ դե աղծևս, խոլո շեդարվիտ շալ ռայոնեպշի, ան դաբալի ագրոտեկնիկիս պոնզ է, միսի սիմաղլե սամիդան 5 մետր սարաղեմատեպա, կարեգնուլադ ալվիս խես գվագոնեպս. Քոնիսխե իձլևամ ծենարե ու կոնստա զեց, մաղալ խարիսխովան սաղեպավս, կրիրսադա գամզլ Չինեցի միսի թեսլիդան միղեբուլի քոնի պարտոտ գամոյիկ ենեբա շեջ ամանդշի, սանտխլեպիս տասանզադեպլատ։ Ես պրոդուկտի գամոգ ենեբուլի ագրետվե Իապոնիեշի դա Սուդանշի, ծենարը ուլքոնս գամոգ ենեբա ագրետվե մեդիցինսադած Սայրտոդ մծենարը ուլից արմոշովիս ծխիմեբի ադրետուգույան, պլիան այչեցլիան, ամմիզնից սաճիրոց խովելուր ծխիմեպս։ Սակարտվոլու շավիսույս սանապիրոզ է, ամծենարիս ռամդենիմ է էկզեմպլարի կտեպա, բատումշի, Սենարը էրտբինիանի անց, անը պերիս ավիլևս գիրգունիս պուրցլևի առաղթ, գանմիթարեպուլյան խոլոդի ճամի դա բուտկո, անմ տրիանևի, բուտկո զետա ասամբուդիանի, սամի սետիտ, մամրոբիթիս կեսիս ավիլևի ծուրելիա, որի Ավիլովս իվլիսիս թեշի։ Թեսլի բարդիս մացույս ոդենա, թեթրի, դարիդան մաս մծենարը ու լիքոնիս սակմաոցքել դա կրիվի պենավս։ Նախովի սանտեսլիանիա, աթի միլիմետրի սիգզիս մոմրգալոք ոլովի, ծիպեք ոլովի գախե� Թեսլիս նաճուջի մետատ մագարիամ, կրիվի, շավի պերիս, թեսլիս գուլիր ձիսև թետրիադա զեջ է իծավս, նաղոպի նոյմբերշի մծիպտեպա։ Ախսանիշնավի արոմ ծենարը սակմաոտ գոնի էրդա ձլիեր գրմապես Սղլիս դա հայրիսկ արգատ գամտար նիադակշի պեստա սիստեմը մետր նախյուարը սիղրմեմդե վիտարդեպա։ Հոլոմ ձիմի մեկանիկ որի շետգենի լոբիս գամտարի անտխելպենիան նիադակշի պեստա սիստեմը վիտարդեպան ծիրը սիղրմեզե դիտխանս արիձլևա աղմոնացենց, մինայիդան թեսլիս նաճուջի միսի սիմտկիսիս տա ծրուպորիանովիս գամո ծխլիս զնելատ գամտարիա, դացխը սուշլիս ճանասախիս տենիտ ուզուրնել ոպաս, տա աղմոցենեբիս դացխ Հոնիսխի աճարաշի ուխադ մսխմոյի արովս, ծալկ է ուլի ձիվի սամիդան 5 կիլոգրամամ դե թեսլս իձլևա, ռած էրթեք տարձ է աթասորաս, աթասամասի կիլոգրամի թեսլիս մոսավալս շի ատգենս, էսկի սամասամոցի դան Մեր մեսամեց լիդան իծգևս, նաղոպ սիղեբ են դամցիպեպիս թանավ է գույան շեմոտ գոմիտ, դարչ է ու թեսլս չինելեբի աթավսեբ են
გაჩვრეტილძირიან ხის ცილინდრში, რომელსაც წყლით სავსე ქვაბზე დგამენ. წყალს ადუღებენ და მიღებული ორთქლით 20-30 წუთის განმავლობაში ამუშავებენ. ცილინდრში მოთავსებულ თესლს და დამბალ თესლს სრესენ და ცხელი ორთქლით ამუშავებენ. შემდგომ დაქუცმაცებულ ქონის ფენას ცრიან და თესლს აცილებენ. ქონის გაცრილ მასას ნამჯისაგან გაკეთებულ ცილინდრში ათავსებენ და ისე წნეხენ. წნეხიდან ახლად დაწურული ქონი ნახევრად თხევადი კონსისტენციისაა, სუფთა თეთრი ფერის. გაგრილებისთანავე იგი მკვრივდება, თეთრი სანთლის მსგავსი ხდება. მსოფლიო ბაზარზე იგი პაი აიოლუს სახელით არის ცნობილი. ასეთი წესით მიღებული ქონის გამოსავალი 20-30%-ის ფარგლებშია. ჩვენში არსებული ქონის ხის ნარგავების თესლიდან მიღებული ქონის გამოსავალი 27-30%-ია. ქონის ხიდან მიღებული ცხიმი თავისი თვისებებით ყველაზე მეტად უახლოვდება ცხოველურ ქონს, რომელიც ძირითადად პალმიტინისა და სტეარინისგან შედგება. მცირე რაოდენობით შეიცავს ოლეინსაც. ქონის მიღების შემდეგ დარჩენილ თესლს აქუცმაცებენ, წნეხენ და ღებულობენ მცენარეულ ზეთს, რომლის გამოსავალი საშუალოდ 15-20%-ს უდრის. ზეთი ოქროსფერია, სპეციფიკური სუნის მქონე.